Şadirlisi kesin çamasın. Ya dursana. Hı. Dönmesin dimen sitar. Aynı yine tsar. Yanını tsakkum. Tsakı katalis. Şarjapatlı sınmamış buyruğu. Ուդում ես տաց, մայրով է ծարին, սպասում ես, որ ինքը հեսա, հեսա պիտի պտուղտա, ու դու ուտես. Բայց տվածի ինչա վերջում դուրս է գալիս, ընդամենը մի քանի հատ թթուշելոր. Մարդիկ միշտ էլ փորձում են գեղեցիկ երևալ, հասկանում ես, բայց այդ ուտանց չի, ուղղակի այդ բնությունն է այդպիսին, մարդ ինքը, հասկացար? Այսինքն, սերը առանց ստի չի լինում։ Ոչ թե չի լինում, այլ ընդհանրապես չի լինում, ընդհանրապես։ Շատ ծիծաղալու էի կողքից։ Հիմա քեզ ինչ ասում եմ, ականջի տողերը, կնոջ համար երբեք հիմարություն չի, եթե ինչ-որ մեկը նրա համար բանա։ Ու կապ չունի ինչ ես ասում, ուզում ես աշխարհի ամենատափակ հիմարություն նրա, գլխի վրա կանգնի ու մանարի, գնա նրա բալկոնի տակ կանգնի ու անկապ երգեր երգի, բայց ոչ մի դեպքում չի կարելի կանգնել նրա առաջ գնահատողի հայացքով։